Yes.
Հոգի վրա, կողարքի վրա, թե որ ուղարկվեմ օգրաբից անգամ ինձ չի մնա։ Ավետիքի Սաղաթել, դու արագած արմաս վահան, կածակելան հրերի, գալգատներ այդ բուլը վրան, հապարական ամպերի, ձեկ ժարեր դարձրիլուր, լջակներ մուսլիրուս, աղներ մեջի պարուս, բերջ գոտիներ ոսկևլուս, աղբյուրներ գիշերուզոր, ոսկի բրնվար իրալեր, վտանգները կիլու կլոր, աբրեշումներ խշերել, դիթերները պուլեր եղել, թրջող ճախնող ծարուններ, ձավ ու զարման կերազներ, ողված ծվիկ ծվիկներ, ծիրանավար ուրհագունի, ուրումների դուախուն, ծաղները հազարնի, հազարանուն, հազարնի։ Արանտի ձեր կատարին դա եկե վարկյանի պես ու անցել, անհուն թվով կացակների սովն է բեկվել ադամանտի նմանցել, նախուջապսերների աչքն է դիպել վույս կալվաթի նմանցել, հերթ հիմա քանն է լիպա, դու էլ նույնս եք ճակատի նմանցել։ Ապրեք, բալեք ջան, որ էրքան լավ եք սովորում։ Ես համաձայն եմ ընտանիքում տունը կարծիսան փոխարինելի երջանկություն է, ուրեմն մեր տան բանալին մեր երջանկության բանալին է, նաև ձերը։ Հանդեպ դուք էլ մտածում եք, ձեր ասածուն շատ բախարներ են ձերը։ Նորակացի որոշեցի գտնեք երջանկության բանալին։ Ու գնաց եկավ, հապարացվան, մեծ ու հոյակավ շատ մներ
տեսավ, բայց միշտ ամեն տեղ պակաս էր մի բան ու հառաչելով հետ վերադարձավ։ Էս գորշ կոչիքը, էսին կոչիքը քեթի է տետնի ծառերի տակի։ Գտար զավակս, հարցրեց մայրը, ուրախ նայելով իր տղի վրա։ Մայր եկա, Մարիկ, աշխարհից աշխարհ, ճամփորդեցի լավ լացուներ տեսնելու, ամենից սիրուն լացունը որ կա, էս գորշ կոչիկն է, էսին կոչիկն է քեթի է տետնի ծառերի տակի։ Եկել եք Արարատի մարզ, բանալի գտնելու, ում հարցնենք ոնց գտնեն։ Տեսնես մեր դասուկերները գտել են այդ կարևոր բանալին։ Բարև զինվոր եղբայր, հնակած երեսացած, դու դեռ չէ, դեռ պատանի 20 տարի դեռ չգոդերոց, անպարտելի կայուն դարձածատար կամ նիշկով է ասել, ամուր պայրի սարմաններ աստացնող ուշ տակոպով բասկի, որտեղ գտնենք երջանություն համարի։ Գիտես հայացքի, որ հերոսը ծնվել ու Արարատի մարզի Արարատինում, ծնվել է հայոց սպարապետը Վազգեն Սարգսյանը, նա է կազմավորել հայոց բանակը, իսկ բանակը ինքնականաշման այլին է, բոլոր հայերի ծնումն է հայության հավաքական կերպարն, իսկ նրա պատմության վերագրարումը հայաց կարգավորային։ Վազգեն Սարգսյանի մովում պիտի հիշել նրա խոսքերը։ Ամեն ժողովուրդ իր պատմության մեջ իր գրիվը գոնե մեկ անգամ իջե մեջ պետք է տանի։ Բանակը եղել է պետության, հասարակության և ողջ հայության ուղսը։ Այո, ճիշտ է, սպարապետս, յուրաքանչյուր ժողովուրդ լինի 3 միլիոնանոց, թե 300 միլիոնանոց, իրենց միջից են հանել այնքան մարդ, որքան կարող են երկիրը պահպանել։ Իմ հայ ժողովուրդ, մեր հաղթանակը մեր գենի մեջ է, մեր հզորկանքը մեր արյան մեջ է, մեր քաջությունը մեր ուժնուհույսն է, մեր ուժնուհույսն է, մեր ուժնուհույսը մեր հոգու մեջ է, մենք միասին անպարտելի ենք։ Հոնորում ես բոլոր զինվոր ծնած մարին, որոնք ծնել են Վազգեններ և Թաթուլներ, Ազարիկներ և Արմեններ։ Գտանք մեր երջանկության բանալին, անհայտի միասնություն ուժն է ապրելու Thank you.
հետ աշխարհն եմ չափել։ Էլի մեծ էր նամին, արև աշկերին լույսն են աթափել, լույսնյակ դառնալուց որդոցորոց։ Բայրս փոքրիկ, բայրս խեղճ, բայրս մի մայր հասարակ, բայրս այս մայր երկի մեջ արևդեր մի ջրակ։ Շնորհակալ եմ Տեր Աստված Պապան բոլորովին աչքը զորավիքների հայացքից։ Ապրենք նրա հովանու ներքո Աստված Պապանին մեծ ուղղություն պարգևի։ Այո, երջանկությունը հենց հավատքի մեջ է, հայր քրիստոնյա լինելու մեջ է։ Շնորհակալ եմ։ Ասնապոտի չամոքոդա, լույսի շամունակալի, ադեգրագոդոմի ապես ատվալի շեմունակալի, անինանինինա, անինանինինա։ Ինչերտեղ ենք եկել գտնելու երջանկության բանալին, մարդին գնջասան են ու անտարբեր։ Հայաստանում մեկի միրան է հարցում, ուզում է սիրտը հանել, բայց այստեղ չեն այդ պատասխանում, իզուր են հասակ, այստեղից սխալ արեցիք, այստեղից ոչինչ չեք սովորի։ Արի գնանք մեր երկի փոքրիկ, աստվածային ու գողտերի, թեգուր ջերեն անշավ չի, սանն արշավեն իչ, դաշտը հրաշկարել, արել է ձեր չես նի նրա համար։ Էջմիածին սուրբ քաղալ, իր մայթային անգանալ, դերներ մենք բարձիկ բերն ամրոց անարին, անգամ արևներ եկրքում, մեզնով հիան, Չկա քեզ իման, իման նման Հայաստան, դե լավ հազար կայսեր, գոնե բարի դիրես իման, կարելի ամեններից տապան սովորել։ Աշխարհի համար դու հարջանոցնար մեզ համար բարք է որ տվեց Աստված ներառյուն ու մեր հաղթանակը հասավ հայտնի մեր պայքարշինակ Բոլորս հավաքվել ենք այս մեր դահլիճում և ներկայացնում ենք մեր առաջադրանքները։ Ես այն չեմ կատարել, իսկ գիտեք ինչու, որովհետև այնտեղ գնալ չէի կարող։ Բացվել են աշխարհի բոլոր դռները, և փակվեց նրա դուռը։ Իմ ծննդավայրի, իմ ճգնահերկի դուռը փակվեց։ Իմ երկիրը լեռների գրկում ծվարած անկյուր է, փոքրիկ ինչպես ծերացած մայր, փոքրիկ ինչպես նորածին զավակ, բայց և խրոխտ ու արի, ինչպես քաջարի մարտին, լուռ է անխոս, սևական սպասում է իր աշխարհուսին, աշխարհին ներկայացնում է իր ճգնահորության, իր մարասով դատիվանքով, ու շուշիով, ու ամենափսկիչ եկեղեցիով։ Իմ մայր արցավ, իմ ճգնախոջը, իմ սուրբը, ամեն անգամ քո անտարուց հագակում եմ հպատության, քանզի դու ես այն երկիրը, որ հպատություն է ունեցել, ուսում է ճալակվի բոլոր հարվածներ, արցավ, իմ հավելություն, իմ սուրբ ասում, դու իմ դու, իմ ճշող հայր, դու իմ սրտում ես ելում, որ որներ այս ուսվի տակ։ Իսկ այսօր Արցախից, իմ սուրբ Արցախից իմ երջանկության բանալին եմ բերել, իմ տան բակից մի դուռ ող եմ վերցրել, որպեսզի զգամ երջանկության համը, որ փոխանցեմ երջանկության բույրը։ Նա հայրենի հողն է, այո, երջանկությունը հայրենի հողն է, նա պահպանել է, սիրում եմ հողը իմ հայրենին։
երջանկության դրսևորումները։ Իսկ ամենամեծ երջանկությունը հայ ծնվելն է ու հայ մնալն է, հայ է սիրտը, հայ է գիրը, Հայաստանն է հայրենիքը, հայ է սերը, հայ է շունչը, հայ է ամբողջ էությունը։ Հայ է հոգիս, հայ է սիրտս, հայ եմ ասում, հայ եմ ճոսում, հայ է անուն ազգանունս, հայ եմ ծնվել, հայ կմեռնեմ, ու հայ լինելով հպարտանում, ոչ եմ զրկում։ Հայ է լույսս, հայ է հույսս, հայերեն աղոթքներս, հայ է երգս, հայ է զենքս, սուրբ է ազգս, սիրն է մարդկս։ Իմ սավակներ, դուք եք իմ հենասյունը, ես առանց ձեզ հիվանդ եմ, տկար, միայն ձեզ հետ եմ այսքան ուժեղ, հիշեք, ձեզանից յուրաքանչյուրը մի հայրենիք է, մի Հայաստան, մի լքեք ինձ, մի գնացեք օտար ափեր, ամենքը ձեր գործը արժանապատիվ արեք, թող կանգուն մնամ ես, հիշեք, Հայաստանը դուք եք։ Հայաստանը մեր անունն է, ազգանունն է, մեզ ուշ ող զորությունն է, մեր հինը և նորությունն է, մեր լեզուն է այդ ուժերը, ուրիշ խոսքով այն ամենը, որը կոչվում է հայրենի հին։ Ես իմ այս տապատի նոր քարեր պիտի դնեմ, նոր դարեր պիտի դնեմ, որ գնալով զորանացել արձակի ու նորանա։ Որ միշտ պահի իմ անունը, ազգանունը, իմ լեզուն վարդուգեն, ուրիշ խոսքով այն ամենը, ինչը կյանքը խորի կրման, որ միասին կոչվում է հայ ու Հայաստան։
Ճիշտ կարողացաք գտնել երջանկության բանալիները։ Ես այսօր բոլորին լավ բնութագրիչ եմ տալու։ Պահպանեք ձեր մտքում այն բոլոր բանալիները, որ ինքնուրույն կարողացաք գտնել։ Այո, ամենաերջանիկ մարդը այն մարդն է, ով սիրել գիտի, հավատ ունի, ընտանիք արժևորել գիտի, հումոր ունի, սեփական հոր ու հայրենիք ունի։ Հանգիստ խղճով բաց եմ թողնում ձեզ դեպի միջին դպրոց և ասում եմ ձեզ բարի ճանապարհ։ Մենք սիրուն հաղթանակով ու սիրողի ճանապարհ անցանք։ Թող ձեր հետագա ուղին լցվի նույն ջերմությամբ և դուք ապրեք ու արարեք հզոր հայրենիքում։ Դուք հավերժ կմնաք իմ սրտի մի անկյունում և մի փոքրիկ հուշ ինձանից ձեզ նվեր։ Այս փոքրիկ ծաղիկները բոլորիդ նվիրելու եմ, որպես ձեր մանկության տարիների հուշ։ Խնամեք, պահպանեք ու մեծացրեք, և ձեզ կհիշեցնի մեր անցած տարիները և ձեր առաջին ուսուցչուհուն։ Ես երջանիկ ուսուցիչ եմ։ Մի քանի ամսից նորից կգա ոսկե արծիվ, ու դուք կբացեք ձեր գիտելիքի փուլը, երջանիկ առաջին դասարանցիների առջև, ու նորից կկրկնեմ մի կաղավորը, թող ձեր կյանքում միշտ լինեն ուրախ ու երջանիկ օրեր, խելացի ու տաղանդավոր սարեր, ու ամենակարևորը քիչ դժվարություններ։ Շնորհակալություն մեր սիրելի ուսուցչուհի, մեր սիրելի ընկերավորս։ Ուզում ենք ձեր շնորհակալություն հայտնել այն բանի համար, սիրելի ուսուցիչներ, որ մեր կողքին եք եղել այս 4 տարիների ընթացքում և չեք խնայել ոչինչ, ինչքան է դժվար եղել ձեր աշխատանքը։ Սիրելի ուսուցչուհի, մենք ավարտում ենք 4 դասարանը և ուզում ենք շնորհակալություն հայտնել ձեզ։ Դուք մեզ սովորեցել եք ոչ միայն կարդալ, գրել ու հաշվել, այլ նաև լինել բարի, ակտիվ և ընկերասեր։ Ձեր համբերատարությամբ ու հոգատարությամբ դուք մեզ օգնել եք հաղթահարել դժվարությունները։ Մենք միշտ կհիշենք ձեր ջերմ խոսքերը, շփիթը և այն ամենը, ինչ մեզ սովորեցրել եք։ Դուք մեզ համար ոչ միայն ուսուցիչ եք, այլ նաև շատ սիրելի մարդ։ Շնորհակալ եմ ձեզ ամեն ինչի համար։ Սիրով ձեր 4 սիրած։ Սիրելի ուսուցչուհի, սրտան շնորհակալություն ենք հայտնում ձեզ ամենիկամեցողության, հոգատարության և բարեփոխության համար։ Ձեր ջերմ վերաբերմունք ու համբերատար մոտեցումը մեզ համար միշտ եղել են մեծ օգնություն և ոգեշնորհ։ Դուք ոչ միայն մեզ սովորեցել եք գիտելիքներ, այլ նաև փոխանցել կյանքի կարևոր արժեքներ՝ խաղաղություն, ազնվություն և մարդասիրություն։ Դուք ձեր շնորհիվ մենք միշտ զգացել ենք ապահով, գնահատված և սիրված։ Դուք մեզ համար կմնաք որպես լուսավոր ու արտոնալի ուսուցչուհի։ Սիրով ձեր
Ողջունում եմ սիրելի աշակերտներ, հարգելի գործընկերներ, ծնողներ։ Հերթական տարեկան դպրոցի, ճիշտ տարեկան դպրոցի հերթական շրջանավարտներին ենք հիմնական դպրոց ճանապարհում, Տիկեր Ավետիսյանի որերով շրջանավարտներն են, արդեն շատ բավական երիտասարդ և արդեն որերով ծերունն է ճանապարհում հիմնական դպրոց։ Շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ և մեզ, շնորհավորում եմ և ձեզ, պատկերացնում եմ ինչքան ոգևորված ու ուրախ եք, հատկապես նրանք, ում առաջին զավակներն են։ Պակաս չի նաև մնացածի ոգևորությունը, պատկերացնում եմ ինչքան երազանքներ, նպատակներ ձեր երեխաների հետ նախապատրաստած։ Մտապահած թող որ դրանք շատ սահմուն դառնան նպատակներ և թող այդ նպատակներն էլ ի կատարածվեն։ Մենք այստեղ նրա համար ենք, որպեսզի այդ հարցում ձեզ օժանդակենք։ Շնորհակալություն եմ հայտնում, որ այս 4 տարիների ընթացքում դպրոցի դասվարի կողքին եք եղել, միշտ օժանդակել եք բոլոր հարցերում, վստահ եմ, որ օժանդակել եք։ Եվ վերջո, երբ որ կա առողջապահական դպրոցի և ծնողների միջև են միայն աշակերտները։ Վստահեցնում եմ, որ հիմնական դպրոցում ևս շատ ապահով և վստահ ձեռքերում է լինելու, ճիշտ Տիկեր Ավետիսյանը չի լինելու, բայց Տիկեր Ավետիսյանը միշտ հասանելի է, տեղը գիտեն, դե մի քիչ սեպտեմբերի բազվոզային կգնան, մինչև կհարմարվեն դպրոցի հետ, վստահ եմ, որ շատ արագ կհարմարվեն հիմնական դպրոցի։ Մաղթում եմ, որ երկրում խաղաղություն լինի, ամբողջ աշխարհում խաղաղություն լինի, որպեսզի այն ամենը ինչ մտածել և որոշել եք մեր զավակների համար կարողանանք առանց խոչընդոտի կատարածել։ Մաղթում եմ, որ այնքան առողջ լինեք, որ կարողանաք այդ ամենը կազմակերպել։ Եվ ուզում եմ երկիրն էլ այնքան խաղաղ լինել, շատ կարևոր արժեքը, որպեսզի երջանկություն փնտրելու համար մեր զավակները և դուքեր հանկարծ ուրիշ երկրներ չգնանք։ Ուրեմն սկսենք հենց մեր բնակավայրից այդ ամենը այնքան լավացնել, այնքան բարեկարգել ու լավը դարձնել, որ այստեղից որևէ մեկը ցանկություն չունենա դուրս գնալու։ Եվ վերջո սա մեր երկիրն է, սա միակն է և հայ լինելը այդ հեշտ գործ չի։ Բավականին բարդ է և հարկավոր է հայի անունը շատ պատվով կրել։ Այնպես որ ասեն հայ ես, դրանից ապարտանաս և ոչ թե գլուխը թեք ես։ Ցավոք դրսում երբեմն հանդիպում ես նման բաների, որ հայ ասելուց միշտի որ քո ուզածն են ասում։ Ուրեմն լինենք այնպիսի հայեր, որի համար միշտ բոլորը հպարտանան և մաղթում եմ, որ ձեր ծնողները ձեզանով միշտ հպարտ լինեն։ Տիկեր Ավետիսյանի հաշվետվությունը շատ սահուն անցավ, հասկացանք, թե այս 4 տարիների ընթացքում մայրերի, մաթեմատիկայի, ես և շրջակայի ժամերին ինչ են արել, ինչ են սովորել, ապրել, այս փոքրիկ քննությունը անցավ, հիմա մնաց մի հատ էլ գիտելիքները ստուգենք ու անցնենք 5-րդ դասարան։ Շնորհավորում եմ մի անգամ ևս, մաղթում եմ բոլորի խաղաղություն, առողջություն և բարեկեցություն։ Շնորհակալություն հայտնել ձեզ բոլորին, մեր երեխաներին կրթելու, նրանց մեջ գիտելիքի հանդեպ սեր մանելու և դասյարակելու ձեր այսպիսի ծանր գործը։ Ուզում եմ ասել, որ դուք անփոխարինելի եք, որովհետև մեզանից հետո, ծնողներից հետո դուք եք դասյարակում և սեր մանում նրանց մեջ մարդ առաջին հերթին, հետո գիտելիքներ և ընտանիքի մեծ սերը։ Ուզում եմ ասել ձեզ առողջություն, ուժ և նորանոր հաջողություններ ձեր այս անփոխարինելի գործին։ Շնորհակալ եմ շատ։